Մենակ ես էր պակաս։ Համ կոկիկ տեսք ունեցի, համ մի ուշացի, համ էլ հասցրու այդ շիլան ուտես։ Դուք ինչ եք անում այստեղ։ Առաջի կուրս ես։ Լավ, դու մի խառնվի իրար։ Կարծում եմ դուք այն տարիքում եք, որ պետքա տարբերեիք տղաների ու աղջիկների զուգարանը։ Էս ով էր։ Կարող է բարձր կուրսերից է։ Կայս ռելիեֆը մոլորակի 60 տարի առաջվա ռելիեֆի հետ անզեն աչքով կտեսնենք փոփոխությունները։ Լավ, հիմա զանգը կտա։ Ավագ ներկա բացակա։ Բարձր չասեմ, չէ՞։ Չէ։ Միայն բացակաները։ Հիմա տեսնեմ։ Ես ոչ ոքի չեմ ստիպելու գալ իմ դասերին, բայց կարծում եմ, որ քննական շրջանում մենք կունենանք Բարև ձեզ։ Կարելի է։ Բացակա չունենք։ Նստեք։ Փաստորեն դասախոս է։ Էլ նման բան չկրկնվի։ Երկուսիդ ա վերաբերում։ Իսկ կոնկրետ ի՞նչ նկատի ունեք։ Էս ի՞նչ էր։ Էս։ Հազիվ հասցրիր։ Մի կերպ կարողացա բացակատ պահեմ։ Ապրես կյանքս։ Շատ չուշանաս։ Լանան էլ է արդեն ճանապարհ։ Ահա, շուշուտ ասա չմոռանաս։ Բայց դու ինչի ես մենակ։ Հեսա կգան։ Մինչև էդ մի հատ էլ լցրու, արագ մոռանամ էս օրը։ Ինչ կանխատեսելի եք բոլորը։ Նա, այստեղ բոլորն եկել են ինչ-որ բան մոռանալու։ Ասա, որ իմ համար ես սարքում։ Ինչի՞ դու էլ ես ուզում ինչ-որ բան մոռանաս։ Ես։ Երբեք։ Իմ կյանքի ամեն մի վայրկյանը չափազանց կարևոր է։ Հաստատ։ Ուղղակի էս մոռացության համար է այս կոկտեյլը։ Տենց էլ կոչվում է Nothing Happened։ Քո համար է։ Ինչ-որ բան է եղել։ Իմ 19 տարեկան ուսանողը տեսել է իմ չուրկին։ Կատաստրոֆա չեմ զգում։ Չէ, բայց կասկածելի է հնչում։ Դե ես պատահաբար մտել էի տղաների զուգարան։ Մի քիչ արագացրու, թե չէ այս ինֆորմացիան երկար չի ձգի։ Հասկացա։ Կալգոտկաս հատ էր գնացել, ուզում էի փոխել, որ առաջին օրը տենց չմտնեմ լսարան։ Բայց ավելի լավ էր տենց մտնեի, քան թե այդ լակոտը ինձ տենց տեսներ։ Գիտես ոնց էր նայում, ոնց որ ոչ թե առանց չուլկի լինեի, այլ ներ։ Բայց ոնց որ դրդակել է, հա։ Հա տենց ասա, լսի, անկեղծ ասած, ես ասում եմ, դու շատ ձանձրալի տեղ ես աշխատում, բայց ոնց որ չէ։ Ինքը իմ ուսանողն է, 18-19 տարեկան։ Հրաշալի տարիք է։ Չէ, ասի, գիտես։ Ահա որ շատ են խմում, անիմաստ ծխում են ու սիրում են իրանցից մեծերին կրցնել։ Բարի ստատիստիկան սկսվեց։ Տենց մի ասա։ Մարդիկ այստեղ ամենաանկեղծն են, հետևաբար իմ ստատիստիկան ամենաճշգրիտն է։ Լավ, ես հիմա ինչ անեմ։ Թեթև տար։ Այսօր գիշերը քեզ կպատկերացնի ու վերջ։ Կամ էլ Ինստայից նկարները կթերթի։ Վերջին անգամ ինչ ես փոստել։ Վերջին անգամ անցյալ տարի նկար գիտաժողովից։ Ահա, պիտի որ շատ սեքսուալ լինի։ Այստեղ։ հատ։ Մի րոպե, էս ի՞նչ դեպք ա։ Հուսահատված մոլորված։ Մեղավոր տագնապային։ Երեխեք, էս ինչ լավ եք ինձ դիմավորում։ Ինչի՞ այսքան ուշացեր, հա։ Վերջապես դզեց։ Չեմ հավատում։ Ուղղակի իմացի, որ այսօր նորություններ ունենք։ Հղի ես։ Մի հարց էլի, լոգիկան ուր ա։ Հա չէ, այդ ժամանակ չէ նորություն ասում։ Բայց ոչ իրա դեպքում։ Երեխեք, եկեք փակենք այս թեման, լավ։ Երեխեք, ես մոռացել եմ, ես հանդիպում ունեմ, պետքա գնամ սալոն։ Ինձ էլ քիչ առաջ Ստեփանը զանգեց, ասեց, որ իրան շատ վատ ա զգում, պետքա գնամ մոտը, ուղղակի։ Չէ, լուրջ։ Դուք ինձ կանչել եք ու հիմա գնում եք։ Դու մենակ չես, Լիան էստեղ ա։ Հա, ես եմ քո ընկերուհին։ Կներես, բայց ես էլ երևի գնամ։ Չէ, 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 չէ։ Դու նստի ու ցրվի, քեզ այսօր էդ պետք ա։ Լուրջ, հիմա գնում եք։ Վաղը կզանգեմ։ Հա, գնում ենք։ Մեծացավ երեխեն։ Հեշտ թիրախ ա երևում։ Տխուր, մենակ ու հաստատ ինչ-որ դրամատիկ պատմություն կունենա։ Այտենց տղամարդիկ հեշտ են ծանոթանում։ Սիրուն ա, կարևորը առաջին անգամը հմայիչ լինի։ Բայց կլինի՞։ Դե եթե անդադ կողքին լինենք, չի լինի, պիտի շանս տանք։